Բարգավաճայստան կուսակցության նախագահ Գիգ Ծառուկյանի խոսքերով այսօր աղետի գոտի հասկացողությունն աստիճանաբար վերանում է։ Գյումրին ու Սպիտակը վերականգնվում են արագ տեմպերով, եւ կառավարությունն անում է հնարավոր ամեն ինչ, որպեսզի առաջիկայում այլևս անօթևան ընտանիքներ չլինեն, նշում է Գագիկ Ծառուկյանը։ 20 տարի անցել է, բայց մարդկանց հոգիներում եւ սրտերում այդ սպին մնացել է, դա երբեք ջնջել չի լինի, այլ միայն որպես հոգի, որ սփոփանք, ասենք թե մխիթարանք, որը դա մենք կատարում ենք, բայց ամենակարևորը, որ մենք պետք է կարողանանք մեր խորհրդարանով հարցը կարգավորել, եթե 20 տարի մարդիկ մինչև այսօր բնակարան չունեն, հիմնական գոնե 375 որը մարդիկ ընտանիքներ անբնական են, որը դա կառավարության որոշմամբ պետք է մինչև 2012 թվականը դա վերականգնի եւ գոնե մարդիկ կարողանան, եթե հոգեպես ոչ, գոնե բարոյապես, որ այդ բնակարանները գոնա, որ փլատակներում չլինեն, որ այդ աշխատանքների վրա աշխատում են, որոշում են կայացված եւ պետք է հետեւենք այդ աշխատանքներին, որ մինչև 12 թվականը իրականանան այդ